Հեմա Պալյան, համեցեք տիկին Պալյան։ Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ։ Վերջին օրերին հաճախ ենք ստանում տեղեկություններ այն մասին, որ ընդդիմությունն ինչպես միշտ եղանակների տակացմանը զուգահեռ պատրաստում է կրկին իշխանափոխություն անելու իր անհաջող փորձերին։ Այս ֆոնին ակտիվացել են նաև արտախորհրդարանական որոշ ուժեր, ինչպես նաև քաղաքականացված հոգևորականներ, որոնց մասին ինքը շատ եմ խոսել այս ամբիոնից, որից հետո սպառնալիքների, անեծքների տեղատարապ է սկսել իմ անձի, ընտանիքի, նույնիսկ երեխաներիս հասցեին, բայց միևնույն է, դա ինձ չի լրացնելու մի պարզ պատճառով. Ճշմարտության մասին խոսելուց ես չեմ վախենում։ Ու հիմա էլ գիտեմ, որ նույնը կրկնվելու է այս ելույթից հետո, բայց արդեն նշեցի, որ բնավ չեմ անհանգստանում։ Օրեր առաջ Գյումրիում հայ առաքելական եկեղեցու Շիրակի թեմի սոցիալ կրթական կենտրոնում մի քննարկում էր կազմակերպվել, ինչպես դուրս գալ այս իրավիճակից թեմայով։ Քննարկմանը մասնակցում էր նաև Շիրակի թեմի առաջնորդ Միքայել արքեպիսկոպոս Աջապահյանն, ովի զարմանս ինձ այս անգամ իր խոսույթում համեմատաբար օբյեկտիվ էր արտահայտած որոշ մտքերում, ինչը ծանր են տարել մեր ընդդիմադիր գործընկերները։ Մասնավորապես պատիվ ունեմից Հայկ Մամիջանյանը բավականին կոշտ է արձագանքել Աջապահյանի հնչեցրած այն մտքին, որը վերաբերվում էր իրենց առաջնորդին։ Բայց այդ նույն ընդդիմադիրներից ոչ մեկը չխոսեց այն մասին, որ հոգևորական Աջապահյանն իր խոսքում արդեն որերորդ անգամ խոսում է իշխանափոխության հասնելու երեք տարբերակների մասին, որոնցից մեկն իր պատկերացմամբ ժողովրդական ապստամբությունն է։ Նա իր խոսքում բացառում է, որ մեր երկրում իշխանությունը կարող է փոխվել ընտրությունների միջոցով, մինչդեռ Հայաստանում 2018 թվականից իշխանության գալու և գնալու միակ ճանապարհը ժողովրդավարական ընտրություններն են։ Այս փաստը հաշվի չառնելով, Միքայել Աջապահյանը շարունակում է բռնության կոչ անել, ասեմ ավելին, այդ նույն քննարկման ժամանակ վերջինս հպարտորեն նշում է, որ ժամանակին Սերժ Սարգսյանին և Ռոբերտ Քոչարյանին հեղաշրջում անելու առաջարկ է ներկայացրել։ Ինչ է սա նշանակում, սիրելի հայրենակիցներ, վստահ եմ հասկանում եք։ Այսպիսով իմ ունեցած այն հույսերը, որ օրերից մի օր որոշ հոգևորականներ մի կողմ են դնելու իրենց քաղաքական նկրտումները և ժողովրդին բացառապես միավորման համախմբան կոչեր են անելու հանուն Հայաստանի փրկության, այդպես էլ իրականություն չի դառնում։ Ավելին, այդ նույն Աջապահյանն իր այդ նույն ելույթի ժամանակ հայ ժողովրդին հիվանդ անվանեց, միայն նրա համար, որ հայ ժողովուրդն ազատ կամ արտահայտման միջոցով որոշել է, թե որ քաղաքական ուժն է ղեկավարելու մեր երկիրը առաջիկա մի քանի տարիներին, և նաև նրա համար, որ հայ ժողովուրդն այսօր ամուր կանգնած է ընտրված իշխանության կողքին և չի պատրաստվում իր երազած զինված հեղաշրջումն իրականացնել։ Այո, միայն դրա համար հայ ժողովրդին հիվանդ է անվանում Շիրակի թեմի առաջնորդը։ Եվ ելույթիս վերջում ուզում եմ հորդորել պարոն Աջապահյանին, այո, հատուկ եմ նշում պարոն Աջապահյանին, որ հայ ժողովրդի կողմից ընտրված վարչապետի մասին խոսելիս այսուհետ վիրավորական և հոգևորականին ոչ վայել արտահայտություններ չանի, դա մեծագույն մեղք է հենց իր համար։ Շնորհակալ եմ։